Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից ARM TV-ս հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtvs.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով՝ +374 60 701 701, WhatsApp, Viber, +374 98 701 701։ Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները՝ Շանթ Premium, Շանթ Serial, Շանթ Music, Շանթ News։ Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Այս տուրն էր? Հանի? Բարի երեկո։ Վստահ չեմ, որ բարի կլինի։ Տան վարձի ժամանակը չի, ինչի եք եկել։ Չէ, ես հասկանում եմ, որ դուք տանտերն եք, բայց այդ չի նշանակում, որ որ ժամին ցանկություն ունենա կարող եք վեր կենալ ու գալ ստեղ։ Լուրջ ես ասում։ Պաստորեն ես իմ տուն չեմ կարա գամ երբ ուզեմ, իսկ դու ում ուզես կարա ստեղ բերես։ Ինչ եք ուզում։ Ասեք, ուշադիր լսում եմ։ Լսի աղջիկ ջան, ես քեզ ինչ էի զգուշացրել։ Ինչ։ Որ տան վարձը չուշացնեմ, որ տունը մաքուր պահեմ, նա ինչպես տեսնում եք մաքուր ա տուն։ Մենակ դա։ Վայ, կարող եք գիտեք գուշակեմ։ Բան ունեք ասելու, ասեք։ Ես քեզ չի ասել, որ այս տունը հյուրանոց չսարքես, ես քեզ չի ասել, որ տղա չբերես, չի ասել։ Ինչ տղա։ Ձևեր չթափես, հա։ Նա ով երեկոյան քեզ տուն ա բերել։ Կարող եք գիտես տեղ ժամադրությունների վայրը։ Չէ, բայց նայած ինչ տղա։ Տղա էլ կա, ու նայած այդ տղեն իմ ինչն ա։ Ու առհասարակ, ով ա ձեզ այդ տեղեկությունը տվել։ Հարևանը տեսել ա, թե ոնց եք միասին երկուսով եկել տուն ու նոր առավոտը ինքս տեղից գնացել ա։ Հա, տենց բան եղել ա, չեմ ժխտում։ Բայց դե մորքուրից տղեն էր, հո այդ ցրտին չէի թողնելու դրսում նրան։ Ես չգիտեմ թե ում տղեն ա, բայց սենց էլ շարունակվել չի կարող։ Այդ հեքիաթներդ էլ Ազիզ ջան, մեկ ուրիշին կպատմես։ Վայ, լսեք, ես ճիշտ եմ ասում։ Հարևանները տեսել են, որ այդ տղեն էլի ա գնացել եկել ստեղ։ Դե հա։ Հորքորից տղեն ա, նորմալ չի, որ ինքը կարա գնա գա իմ տուն։ Յա, նոր ասում է իր մորաքրոջս տղեն ա, հիմա հորքուրի տղեն դարձավ։ Լսի աղջիկ ջան, քեզ ինչ եմ ասում։ Գիտեմ ինչ եք ասելու։ Ասելու եք, որ այլ սենց բաներ չկրկնվի, ոչ մի տղա չգա եւ այլն։ Գիտեմ, բայց Եվս մեկ անգամ կլսեմ, ասեք։ Ուրեմն սենց, ես քեզ մի օր ժամանակ եմ տալի։ Վաղը երեկոյան այս տունը ազատած լինես։ Պարզ ա։ Այսինքն մի րոպե չհասկացա, ոնց կազատեմ։ Ինչ կար չհասկանալու։ Դեշերը հիմիկվան սկսում ես հավաքել։ Բայց մի րոպե ես ես ամեն ինչ բացատրեցի, չէ։ Քո տարիքին եղել եմ, նոր եմ մեծացել։ Ավելի լավ գործի անցի, որ հասցնես։ Էլի։ Չեմ հասկանում, կարող է վրա մագնիս կա։ Աշխարհի բոլոր խնդիրները գալիս փաթաթվում են վրաս։
խնդրեմ։ Այսքան անախնական հաշվարկով։ Շատ լավ է, պապ ջան։ Սրանով մենք մեր վաճառքը կշատացնենք։ Ճիշտ ես կարծում։ Այդ մեկը չի մտածել։ Պետք է այս գործով շատ դուրս զբաղվենք, պապ։ Մի քանի ամսում մենք ոտքի կկանգնենք տղա ջան։ Հաստատ, պապ ջան, ամեն ինչ շատ լավ ալնելու մեր սրտով կտենես։ Բայց ես զգում եմ, որ քեզ այդ ինչ-որ բան է կատարվում, ինչ-որ բան են չի, որ քեզ համար վերջին կաթիլն է դարձել, բայց ինչ, Մաքս, չես ուզում ասել։ Չէ, պապ, չեմ ուզում խոսամ։ Ուզում եմ նոր կյանք սկսամ ու քո հետ միասին, պապ ջան։ Լավ, եթե ուզում ես մոռանաս, ես այլևս էլ չեմ խոսի դրա մասին։ Այս բայց սկսած, մենք իրար հետ ենք տարես, թև ու թիկունք ենք իրար։ Որի մասին ես միշտ երազել եմ։ Լիզ պատրաստ ես։ Ինչին։ Հավի գործերը վերջացրել ենք, տուն պետք է գնանք։ Դու գնա ես գործեր ունեմ։ Ժամին նայել ես, Լիզա։ Բայց ինչ ես ուզում։ Ուզում եմ հասկանամ ինչ է հետդ կատարվում։ Այսինքն Դավիթը այսօր էլի չի եկել։ Իսկ ես քեզ քանի անգամ ասեմ, որ այդ քո գործը չի։ Լիզա, ես քեզ չեմ կարող այստեղ մենակ թողնեմ այս ժամին։ Ու որ տենում եմ նեղված ես։ Ու հետաքրքիր է ինչից վերցրիր։ Նրանից, որ ուզում ես ամբողջ օրը փաբում անցկացնես ու անուն ես դնում իբր գործ կանելու։ Միկա, փաբը նոր ենք բացել։ Գործեր շատ կան։ Լուրջ։ Հա։ Լիզա, դու հենց հիմա խաբում ես։ Դու ուղղակի փախնում ես տնից։ Հա, լուրջ եմ ասում։ Ցերեկը փախնում գալիս ես փաբ, գիշերը ժամերով լռվում ես տեղ, մենակ թե տուն չգնաս։ Փաբի գործերը վերցրել ես քո վրա ու տենց։ Չէ։ Ուղղակի ուզում ես ուշ գնաս տուն, որ Դավիթը արդեն քնած լինի, չէ՞։ Չեմ հավատում։ Լիզան լացում է։ Չեմ հավատում, ես դու ես։ Այդ թուլության նշան չի։ Ուղղակի ներսում էր շատ բաներ կուտակվել։ Բայց ես չեմ ասել, որ դա թուլության նշան է։ Հավատա ինչքան էլ ցույց տաս, որ ուժեղ ես, ամեն դեպքում իմացի, որ այդ ուժեղ աղջկա դիմակի տակ թաքնված է փոքր, նուրբ ու զգայուն աղջիկ։ Ես իրոք չհասկացա ինչ կատարվեց։ Ոչ մի բան, դու ուղղակի քո մասին ճիշտ բաներ իմացար։ Երևի աշխարհի ամենաուժեղ մարդիկ էլ իրենց թույլ կողմերն ունեն, չէ՞։ Առանց դրա հնարավոր չի։ Ամեն դեպքում ես հուսով եմ, որ ես մեր մեջ կմնա, չէ՞։ Ոչ մեկ չի իմանա, Միկա։ Վայ, կներես, ուղղակի հենց նոր չաթ բացեցի ու բոլորին գրեցի, որ ժողովուրդ հավաքվեք, Լիզան լացում է, եկեք տեսեք։ Լսի, Լիզ, եթե զգաս, որ կարիք ունես նենց մեկի, որ ուղղակի քեզ կլսի, ոչ մի խորհուրդ չի տա ու ոչ մի անիմաստ բաներ չի խոսա, իմացի ես տեղ միտեղ ֆրֆռում եմ։ Իմ համար հիմա շատ բարդ շրջան է։ Ինչքան էլ փորձում եմ գործի վրա կենտրոնանամ, ինչքան էլ փորձում եմ վատ մտքերը միջիցս անեմ, ինձ թվում է մեկը չի ստացվում։ Լիզ Դավիթի հետ է կապված։
Ինձ թվում է նկատել ես, որ Դավիթի հիվանդ է։ Հա, ինչ-որ բաներ հասկացել եմ, բայց ինչ հիվանդ է։ Դե լուրջ խնդիրներ ունի։ Երբ որ Հայաստանում չէինք, ամեն ինչ ավելի խորացավ։ Նոպաներ էր ունենում, անկառավարելի էր դառնում։ Ինքը միշտ է այդպիսին եղել։ Աստորեն ամեն ինչ տենց բարդ է։ Մի անգամ իրան այնքան էր կորցրել, որ ինչ-որ արտասահմանցու ծեծել էր։ Իրան տարել էին, ես էլ ամբողջ գիշեր դրսում եմ անցկացրել։ Ես ինչ եկել ենք Հայաստան, ես անդադ փորձում եմ ես վատ մտքերի միջիցս հանեմ։ Անդադ փորձում եմ գործի վրա կենտրոնանամ, բայց չի ստացվում, այդ տեսանները անդադ աչքիս առաջ պտտվում են։ Լիզ։ Քեզ էլ է ծեծում։ Չէ։ Իսկ եթե իրան կորցնի ու… Չէ, Միկա, չի եղել նման բան։ Հիմա ամեն ինչ պարզ արդեն։ Ու։ Դե քանի որ խոսք եմ տվել, որ ոչ մի բան չեմ ասի ու խորհուրդ չեմ տա, ուղղակի կասեմ մի բան, որը բարդ է լինելու հասկանալ։ Ասա լսում եմ։ Նայ Լիզ, միակ բանը, որ դու կարաս քո համար անես, դա Դավիթից հեռու մնալն է։ Ու միակ բանը, որ Դավիթի համար կարաս անես, դա նրա կողքին մնալն է։ Ու հիմա դու պետք է որոշես, անես նենց բան, որ քո համար լավ լինի, թե Դավիթի։ Ամեն դեպքում իմացի, ես քեզ տեղ մենակ չեմ թողնի։ Կմնամ հետդ, ամբողջ գիշեր կմնամ ստեղ։ Կտանջվեմ, չեմ քնի, բայց կմնամ։ Կամ էլ կտանեմ տուն քեզ։ Okay, համոզեցի։ Լավ դե, չայ այդ խմի գնանք։ Արի գնանք տուն ու շարթել հոգնած եմ։ Գնացեք։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Էլեն, կարող է վաղը ազատ լինես, հանդիպենք։ Չէ, վաղը ես Էլենը պլաններ ունենք։ Մյուս օրվա համար երթագրվի։ Ինձ լսես նախապես կզանգես Էլենի քարտուղարուն եւ կգրանցվես մի տասր շուտ։ Որ չկծես չի լինի։ Չէ, ատոմներս քոր է գալիս մի տեսակ։ Լավ, վերջ։ Չէ, ամեն ինչ նորմալ է։ Հա, իմիջիալոց դու ես ամեն ինչին սովորի արդեն։ Իրանք շատ են վիճում, բայց իրանց մեջ ճարություն չկա։ Լավ, ես Էլենին տուն տանեմ գամ։ Գնացեք, գնացեք։ Հոպճան գնամ պարկեմ, հա հոգնած եմ։ Ագնքնի բանես։ Ես ուղղակի զարմանում եմ։ Ու դու լուրջ կթողնես, որ Արսենը ամուսնանա Էլենի հետ։ Ինչի։ Չգիտեմ, լսի։ Բայց առաջին օրվանից էլ չեմ հավանել այս աղջկան մի տեսակ։ Շատ ուժեղ ինտուիցիա ունես։ Այսինքն ստացվում է համաձայն ես ինձ հետ։ Այդ դեպքում ինչ ես թույլ տալիս, որ ամուսնանան։ Իսկ ով ասում, որ նրանք պիտի ամուսնանան։ Ինձ թվում է դու շտապում ես եզրակացություններ անել Եվա։ Սառը դու գժվել ես, ասենք ինչեր ես խոսում, նախ մի քիչ հանգիստ քշի, ասենք այդքան իմանալուց հետո ոնց հանգիստ քշեմ։
Ես չեմ հասկանում ինչ տարօրինակ բան կա դրա մեջ։ Չէ դու вообще չես հասկանում ինչ ես խոսում։ Ես շատ լավ ամեն ինչ հասկանում եմ Ինեսա։ Ես ուզում եմ, որ Լևոն ընդհանրապես չնեղվի այդքան բան։ Լևոն, լսի ինչքան կարելի է։ Կլինի մի բան է քո ուզածով անես։ Ինձ ցանկությունը Լևոնի կողքին լինելն է։ Ու իմ համար ուրիշ ոչ մի բան կարևոր չի։ Լսի դու գժվել ես։ Ես չեմ հասկանում, մենք այդքան ամեն ինչ արեցինք, այդքան պատրաստվեցինք, որ դու այսօր գաս ասես 10-15 հոգով եք հարսանիք անում։ Հա, ին հասկանում եմ, պատրաստվեցինք, ես ճոխ հարսանիք էի ուզում, բայց հիմա սենց է պետք ու սենց պիտի լինի, ինչ ես ուզում եմ հասկանամ։ Բարձ, դու էլ ես ուզում, բայց դե ոնց կլինի Լևոնի ասածներին դեմ գնաս։ Լսի հարցը դա չի, արդեն ասեցի, որ ամեն ինչ պիտի լինի մեր հնարավորությունների չափով։ Լսի Սարա, ես քեզ ընդհանրապես չեմ ճանաչում։ Ախր քո պապան քո համար ամեն ինչի պատրաստ է։ Մենակ թե դու քեզ երջանիկ զգաս, ինքը քո համար ամեն ինչ կանի։ Ու դու եկել կանգնել ասում ես ինչ-որ հնարավորություններ, հա։ Ես փողով չի, որ պիտի երջանիկ լինեմ։ Հո, ինչպիսի ռոմանտիկ է։ Լսի Սարա ջան, այդ քո զգացմունքները մի օր մարելու են ու միանալու է քո գիտակցությունը։ Ես քո հետ այդ ժամանակ կխոսամ։ Ինես, դու ինձ չես հասկանում։ Երբ որ սիրում ես։ Երբ որ սիրում ես սենց, երբ որ սիրում ես նենց, հասկացանք սիրում եք իրար։ Բայց դու էլ չես հասկանում, որ Լևոնի կապրիզները առաջ տանելով ձեր հետագա համատեղ կյանքը շատ դժվար է լինելու։ Ինեսա, ինչ ես ուզում, հա։ Ուզում եմ, որ հասկանաս, որ այդ համատեղ կյանքը ձեր համար խաղու պար չի։ Յա, լուրջ։ Ես այդ ամեն ինչը շատ լավ գիտեմ, Ինես։ Ու մենք երկուսով բոլոր դժվարությունները կհաղթահարենք։ Չեմ հասկանում ոնց այդ տղեկ ես կախարդել։ Ինես, դու ամեն ինչը փողի մեջ ես տեսնում, բայց այս կյանքում ավելի կարևոր բաներ էլ կան։ Այն որ սիրածդ մարդը ինչ էլ լինի, քեզ մենակ երբեք չի թողնի։ Իսկ փողը ինչ, այսօր կա, վաղը չկա։ Այդ դրանք ուղղակի հեքիաթներ են քեզ արդարացնելու համար։ Դու էլ շատ լավ գիտես, որ Լևոնը երբեք էլ քո պապայից օգնություն չի վերցնի։ Իսկ ինքն էլ կյանքում չի կարա քո համար անի այն, ինչ որ դու ուզում ես ու ինչի որ դու արժանի ես։ Լսի, նես չի, որ ես Լևոնի հնարավորությունների մասին նոր գիտեմ։ Իմ կամքն է իր կողքին լինելը։ Ոչինչ, Սարջան։ Այսա որ ամուսնանաք մի քիչ ժամանակ անցնի ու այդ քո երազային պատկերացումները վերանան, դու էլ կհասկանաս, որ ես ճիշտ եմ ասում։ Երբ որ Լևոնը չկարողանա քեզ քո ուզած տեղը տանի կամ դու չկարողանաս առնես այն ինչ որ ուզում ես, այդ ժամանակ կտեսնես, որ ես ճիշտ եմ ասում։ Ինես, ես այդ ամեն ինչը շատ լավ գիտակցում եմ, գիտես։ Լևոնը խելացի տղա է ու հաստատ ամեն ինչի կհասնի։ Ու մեր սերը կհաղթի։ Սարջան, ուղղակի մի բան իմացի, աղքատության մեջ այդ սերը միևնույնն է կորելու է։ Անիմաստա դու մեկա չես հասկանա։ Ես քեզ երբեք էլ չեմ հասկանա, Սարա։ Դու իմ ճանաչած Սարան չես։ Դու ուղղակի քո կյանքում իսկական չես սիրել։ Այդքան մի բան։ Ինչ եք ասում։ Ես երբեք էլ քո նման սխալ չեմ գործի։ Լսի, Ինես։ Լսի, հերիքա, հա, ինչ ուզում ես Սարա, չեմ ուզում ուղղակի այս թեման շարունակենք։ Ուղղակի մի քանի տարի հետո, երբ որ դուք կանգնած եք հացի խնդրի առաջ, այդ ժամանակ կհասկանաս, որ Ինեսան ճիշտ էր ասում։ Իսկ հիմա ինչ ուզում ես անել։ Արա հաստատ քնած է մնացել էդի։ Աշկից գիշերը այնքան է կերել, որ ստամոքսը դեպրեսիայի մեջ է ու օրգանիզմը չի կարում զարթնի քնից։ Իմ արև արա։ Որը Սանուշիկը չի։ Արա հա էլի։ Ինչ ես տենց նայում։ Վազող մարդ չես տեսել։ Չէ, չեմ տեսել։ Էն էլ դու առավոտ քշերով առանց փնփնթալու վազես։ Դե հա, ու սրանից հետո միշտ սենց է լինելու։ Անուշիկ, ես ինչ մեղու ակացել քեզ, աղջիկ ջան։ Լսի, հեսա մեր նոր տարվա երեկույթն է ու ես պետք է նենց անեմ, որ շատ սիրուն շոր հագնեմ այդ օրը։ Հա, ոչ մի շոր չի եղել ակդ։ Լսի, ասում եմ, գիտես ինչ կարաս անես, այն քո տրամագծի շուրջ, գիտես որ կտորներից, այն Զանավիսկի կտորից որ կա, այն փրփրիկ, դրանցից կապես կստացվի կալաբոկը յուբկա է հագել։ Դու ավելի լավ մտածի դու ինչ ես հագնելու այդ օրը։ Իմ համար տարբերություն չկա, հենց է կանամ սենց էլ գամ։ Դե քո գործը լինելու այն, որ կանգնելու ես մի անկյունում ընկերներիդ հետ սրա նրա վրա ծիծաղած, չէ։ Հա, ինչ, դրանից էլ լավ զբաղմունք։
Լսի, ես առավոտվանից շատ լավ տրամադրություն ունեի։ Ինչի եկար տրամադրությունս գցեցի։ Լավ, վсё, թարգի Անուշիկ։ Լավ, Միկա, ժամանակ չկա, արի պարապում ենք, հա, պրծի։ Արա մսամը թերք։ Նորույթ շուկայում ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Փաստորեն այս երկու օրը ինչ որ կատարվեց իմ հետ իրական էր։ Երաս չէր։ Աստված ջան։ Մի ճանապարհ ցույց տուր էլի, ես ոնց եմ այս ամեն ինչի տակից դուրս գալու։ Ես գնամ փոխվեմ, որ չուշանամ։ Այսօր քո համար յուրահատուկ օր Անուշիկ։ Ինչ օր։ Այսօր պետք է կշռվես։ Բայց դու արգելել էիր, որ ես կշռվեի։ Դե էդ եմ ասում էլի յուրահատուկ օր Անուշիկ։ Մի րոպե կշռքը տվել էի, որ մաման պահեր ուրա։ Հեսա, տարի։ Հեսա։ Ես որտեղից գտար։ Կարևոր է Անուշիկ։ Դե չէ։ Դե կանգնի։ Հե։ Բավար փոփոխություն չլինի։ Չի կարա չլինի, արի կանգնի։ Բավար չլինի։ Եթե փոփոխություն չլինի, նենց կանենք ավելի շատ կնիհարես։ Ես քո հետ եմ մի վախեցի։ Հե, Անուշիկ։ Տենց բաներ մի ասա էլի։ Խի։ Սիրահարվում ես։ Ես ավելի շուտ գոբլինի կսիրահարվեմ, քան քեզ։ Չեմ ջոգում այդ գոբլինի ինչա, բայց իմ ջոգելով մի հատ անչաշակ մի բան կլինի, էլի, քո պես։ Կանգնում ես թե չէ։ Ոյ հորս արև։ Անուշիկ, ես ինչ ես արել։ Արա ես այսքան տանջվում եմ, որ դու նիհարես, արա 150 քան։ Ոյ հորս արև, արա։ Բայց ախր ես սաղ քո ասածով եմ արել։ Այդքան գազար ու կաղամբ եմ կերել, որ ստենց լինի։ Դու ես բան արել։ Ես ինչ եմ արել, ցավը տանը։ Ստենց էլ պետք է հասկանայ, որ դու ես։ Լավ, հիմա նորից կամ։ Գնայինք կոմը կամ։ Հնարավոր չի։ Հե Անուշիկ, հիմա ինչ եղավ։ 3 կիլո Միկա։ 3 կիլո նիհարել եմ Միկա։ Ասում էի, չէ՞։ Հասա դարել Անուշիկ, ինձ փաթաթվել է։ Ես գնամ փոխեմ, որ մենք չուշանանք։
Հեչ խնդալու չի, շփոթվեցի։ Արի ես ասի պաձեզդում էր շորերդ պահում։ Վայ պոնչիկ։ Անուշիկ, արագացրա, քեզ թագը ուտեղ մի դիր, մեկա գեշ ես։ Վրա մերնեմ, թե ես այդ դիմակ դնեմ դեմքիս, այդ ինչ խզիկություն է։ Ուրեմն չես կարա մտնես, դրես կոդա չէ լինելու։ Արա ով ուզում ալնի։ Մտածում ես նես մեկը կա, որ ինձ կարող է ներս չթողի, հա։ Խառն ես Անուշիկ։ Բա ինչ անտանելի ես։ Վստահ եմ գալու ես կռիվ սարքես մտնես ներս, չէ։ Հա, եթե պետքա կսարքեմ։ Բարև ձեզ։ Լսելի կռիվ եք անում, հա, ժողովուրդ։ Ախպեր դու ասա, այդ սմոքինգ բան, բաբուչկա, տես բաներ անելու ես։ Ինչի համար։ Բայց ես էլ եմ ասում, ինչի համար։ Ինքը հարցնում է, որովհետև տեղյակ չի։ Մաքս, համալսարանի ամանորյա երեկույթն է լինելու, ու դիմակահանդես է կազմակերպվել։ Ահա, բարձ է։ Դե դժվար ինձ հետաքրքրի, որովհետև ես այդտեղ դժվար սովորում այդ ժամանակը։ Ախպեր խոսքը այս մի քանի օրվա մասին է, ոչ թե 4 տարի հետո որ ավարտես։ Դե հա, ես այդ նկատի ունեմ, էլի։ Բայց ինչի ես տենց ասում։ Անշիկ հələ դու գնա ջուր խմելու։ Ի։ Շուտ ջուր խմելու, բուֆետ, թափով։ Ախպեր չջոգի ինչ է իր ասում։ Երեք դեկանը կանչել իր մոտ։ Ասում էր համասարանում բունտ կազմակերպելու համար քեզ հեռացնում եմ համասարանից։ Վայ արա իմ արև, տիպ ար այդ դեկանը իմ արև։ Թույնա, չէ։ Թույնը որն է ապեր։ Մեկ ասի հետը գլուխ դնեմ, հետո ասի ինձ պետք է։ Չի լինելու տենց բան, Մաքս։ Մեկը լուրջ եմ ասում, իմ համար մեկը, արդեն մեկը։ Չկա տենց բան։ Եթե տենց Արսենը մտածում է ինքը բեսամ ծանոթ ունի ու գալի իր հարցերը լուծում, հա։ Մենք էլ այդ ծանոթից ունենք։ Եթե արդարությունը չի անցնում, կտենանք ում ծանոթն է ավելի ուժեղ։ Միկա սպասի, ախպերակա սպասի, պետք չի։ Հիմա ինչ ա եղել, ինչի ես եկել։ Նա ինչ եմ ասում, Քերի ջան։ Եթե հանկարծ Մաքսը դուրս մնաց համալսարանից, ինձնից ինչ ասես սպասի։ Լսի, հերիք չի դու ինձ սպառնաս։ Դու խճերիք է Ծելենին հանես, որովհետև Բեգլարյան կար մեջքին կանգնած։ Ֆռացիր Մաքսի վրա, չէ։ Ես չեմ հասկանում։ Ուսանողների պաշտպանես գլխից տարել։ Հա, Քերի ջան, ես անում եմ այն ինչ դու պետք է անես։ Ես քո ուսանողներին քեզանից եմ պաշտպանում։ Խի չեք թողում այդ մարդիկ հանգիստ սովորեն։ Ով որ եկել այստեղ սովորելու, ինքը սովորում է։ Իսկ այդ տղեն դու շատ լավ գիտես թե ով է։ Հա, շատ լավ գիտեմ։ Ինքը կարգին տղա է, ինչ կա։ Իհարկե, քեզանից ուրիշ պատասխան չէի սպասում։ Կարգին տղա է։ Ամբողջ օրը խուլիգանությունների, կռիվների մեջ լինելը քեզ համար սովորական երևույթ է։ Ես չեմ ճողում։ Դու քո սեփական կարծիքը չունես, պարզվում է չունես։ Ինչ Ստեփանյանը մտցնում է սրսկում է քո ուղեղի մեջ, մտածում ես ճիշտը դա է։ Հավաքի քեզ։ Լապուտ։ Նա ինչ եմ ասում, Քերի, եթե հանկարծ տենց արեցիր, քո Ստեփանյանի սիրուն նկարները հայտնվելու է համալսարանի պատերին։ Իրանց սիրուն կոմենտներով։ Ու ես ինքնակամ չեմ գալու դասի։ Մտածի քրոջդ ինչ ես ասելու։ Դու մորդ մասին չես մտածում։ Ես պետք է մտածեմ։ Հա, բայելով, բա քո քուրն է, դու պետք է մտածես։ Լսի, Միկա։ Մի ընդհատի Քերի։ Ու այդ ժամանակ դու քո սիրելի Ստեփանյանը դուրս կմնաք ուղակի համալսարանից։ Ունես չի մենք մեծ բան կկորցնենք։ Լսի։ Դու ոչ ես հասկանում։
Դու որ գալիս ես խառնվում ես այս հարցերին, ես երկու քանի արանքում եմ հայտնվում։ Ես այդ տղային պետք է համասարանից դուրս հանեմ, որովհետև ինքը իրան ուսանողին հարից չի պահել։ Մենք երկուսս էլ գիտենք ինչ ես անում։ Դու նենց ես անում, որ Ստեփանյանի սրտով լինի։ Էլենին չկարացակ անես, վրացիր Մաքսի վրա, իրան կարաս ու կարաս անես։ Չեմ ջոգում, ես ինչ ձև եք աշխատում, լոտո եք խաղում, ում անունը քաշեցիք, իրան հանում եք։ Ես ինչ դասախոսական կայֆեր եք անում։ Սիմիկա, արի հասկանանք իրար, լեզվին տալով չի։ Եկել ես տեղ մենակ լեզվիտ ես տալիս։ Եկել եմ, բայց ոնց հասկանում եմ, դու ինձ չես հասկանում։ Մի ոգևորվի, ասեցի կհասկանանք իրար։ Ինձ հասկանալ պետք չի։ Իմ ասածը պետք է ընդունել ու անել։ Լավ։ Ես որոշում կայացրեցի, ինքը կմնա համալսարանում կսովորի։ Դու էլ ինձ հանգիստ թող։ Ոնց վստահ լինեմ։ Այդ արդեն քո պրոբլեմն է, ոնց ուզում ես հասկացի, ես իմ ասածը ասեցի։ Նա ինչ եմ ասում, քեռի, հետս խաղ չխաղաս, ով դու ինձ լավ ես ճանաչում, գիտես ինչ կանեմ, Էլենի պահով այդքան չխորացա, որտև գիտել իքը մարդկա կողքը կանգնած, բայց Մաքսին չկպնեք, ինքը կարգին տղա է։ Անուշիկ, ես ինչ ես մռութներդ կախել։ Բան ա եղել։ Վայ Անուշիկ խոսա։ Ինչի դուք չգիտեք, որ նա նոր տարվա երեկույթի թեմատիկան։ Չէ, ինչի։ Ու որն է թեման։ Բայց արդեն հայտնի է, ես չգիտեի։ Հա, դիմակահանդես ա լինելու, հեքիաթային կերպարներ, պարահանդեսային զգեստներ։ Լուրջ, ինչ հովես է երեխեք։ Վայ, ես պատկերացնում եմ ինչ սիրուն է լինելու ամեն ինչ։ Երեխեք գիտեք, չէ, ես միշտ երազել եմ պարահանդեսի մասնակցեմ։ Հա, բայց մի րոպե, ինչը քո սրտով չի։ Հա, վայ, մոռացանք։ Հարցնենք։ Ինչը պետք է սրտովս լինի, կասեք։ Հա, բայց ինչ կա դրա մեջ։ Հաստատ հավես ժամանակ կանցկացնենք։ Ոնց չեք հասկանում, այս ճարպերս ինչ շոր պետք է հագնեմ, որ սիրուն երևա։ Տնաշեն, ես էլ գիտեմ լուրջ բան ես ասելու։ Սրանից է լուրջ բան, ես ավելի լավ ընդհանրապես չմասնակցեմ։ Վայ, Անուշիկ, մի հատ հանգստացի։ Քո համար շատ սիրուն շոր կգտնենք։ Հա, Էլենը ճիշտ է ասում։ Համել աշխարհում գիտես ինչքան գեր մարդ կա, որ շորիկներ է հագնում ու պարահանդեսի է մասնակցում։ Հա, հաստատ Մարիամիկը ճիշտ է ասում։ Եթե հանկարծ շորել չգտնենք, քո համար կկարենք, չէ՞ երեխեք։ Ճիշտ է։ Վերջ, ես հարցն էլ լուծեցինք։ Ան, իսկ Աննայից տեղյակ ես խոսել ես հետը։ Ճիշտ է, այս երկորը չի գալիս։ Հա, մի քիչ վատառողջ է, լավանա կգա։ Կարևորը լուրջ բան չի եղել։ Երեխեք կարամ ես էլ մի բան հարցնեմ։ Կամ Մաքսի ինչի էր ասում, որ էլ ստեղ չի սովորել։ Մաքսը ինչ էր ասում Անուշ։ Ոնց։ Ինչ։ Երբ էր ասում։ Մի քիչ առաջ համալսարանի դիմաց Միկային էր ասում։ Հա, սխալ ես հասկացել երևի։ Չէ, հաստատ ճիշտ եմ հասկացել։ Ասաց երեկույթին չի գալու, որովհետև էլ ստեղ չի սովորելու։ Մեկն էլ գժվեց։ Տեսնես ինչի նման բան ուզում անի։ Ես սենց բան թույլ չեմ տա։ Երեխեք, մենք չպիտի թույլ տանք, որ ինքը նման բան անի։ Ինչ որ բան են չասեցին, դուք էլ չգիտեիք։
Չէ, բայց լավ էր, որ ասացիր։ Տեսնենք կարանք մի բան անենք, միտքը փոխի։ Բարև ձեզ։ Բարև։ Դուք այսինքն Աննան տանն է։ Չէ, տանը չի։ Չի է լինելու։ Չհասկացա, բայց ինքը այստեղ ապրում։ Արդեն էլ չի ապրում։ Ոնց։ Ինչ է կատարվում։ Ես ինչ իմանամ ինչ է կատարվում, տունը հանձնել գնացել է։ Բայց ես չեմ հասկանում։ Լսեք, հա, ես ժամանակ չունեմ։ Այս տանը արդեն ուրիշ մարդիկ են ապրելու։ Եվ ես խնդիրների հավես չունեմ։ Չգաք ստեղ չանհանգստացնեք իրենց։ Լավ, հաջողություն։ Լավ, որ կարող է գնացված լինի։ Ես չեմ ջողում, ընկեր, ոնց կարա սենց բանը լինի, հորս արև, ոնց կարան մարդուն հանեն ինստիտուտից։ Իզուր մտար աղբերես, ասեցի չէ իմ համար մեկ էր։ Չկա տենց բան աղբեր, եթե դու չես ուզում ստեղ սովորես, դա ուրիշ հարց է, իրանք իրավունք չունեն քեզ հանեն ստեղից։ Ամենայն դեպս ապրես աղբերես, մեզ բան արեցիր իմ համար, չեմ մոռանա։ Լավ դե թարգի աղբեր, հենց չի արել եմ, որ հիշես։ Ինչ է կատարվում։ Լավ ես Բեգլարյանի հարսիկ։ Իկա թարգի։ Մաքս կբացատրես ինչ է կատարվում։ Ինչեր եմ իմանում։ Իսկ ավելի կոնկրետ։ Ինչ ես համար սրանից դուրս գալիս։ Ուպս, ինչ արագ են լուրերը տարածվում։ Պետք է առանձին խոսենք, Մաքս։ Ուպս։ Գնա ես անգամ էլ գնա։ Ավոր։ Ինչ ես դուրս գալիս համալսարանից։ Մաքս, ես եմ պատճառը։ Լսի, մի արա տենց բան։ Դուրս մի արի համալսարանից։ Ուսումդ կիսատ մի թող։ Իսկ փոխարեն ինչ ես խոստանում։ Դե ասա որ սիրում ես ինձ ու դուրս չեմ գա համալսարանից։ Դե ոնց ասեմ, Էլեն։ Իմ ապագան, ճակատագիրը, ուսումը, սա քո ձեռքերում է։ Ասա որ սիրում ես ինձ ու դուրս չեմ գա։ Կասես։ Հետևում ես, ամեն ինչ նորմալ է։ Հա, ոչ մի արտասովոր բան չի անում։ Իսկ երեխան։ Հա ինչ, ինչ եք հավաքվի գլխիս։ Նեսա։ Արսենը ստեղ է, լրի Ֆերիկա։ Ուզում եմ քո մասին ամեն ինչ իմանալ։ Հիշում ես, որ առաջին անգամ մեր տուն եկար,
Ասացիր, որ դպրոցական սեր ես ունեցել։